Ազատություն ռադիոկայանը օրերս ԱՄՆ պետքարտուղարության կողմից գաղտնազերծված մի շարք փաստաթղթեր հրապարակեց, որոնք առնչվում են Արցախի արծի բանակցային գործընթացին, մինչև առաջին նախագահ Տեր Պետրոսյանի հրաժարականը։ Հրապարակված փաստաթղթից պարզ է դառնում, որ Ֆրանսիայի նախագահ Շիրակը Արցախի արծում փողզիջման, տարածքների զիջման և Արցախ-Ադրբեջանի կազմում թողնելու տարբերակի կողմնակից առաջին նախագահ Տեր Պետրոսյանի հետ պայմանավորվում են Հայաստանի վարչապետ Քոչարյանին հրավիրել Փարիզ, Մոսկվա և Նյու Յորք, որպեսզի ճնշեն նրան ու ստանան համաձայնություն փողզիջման հարցում։ Նպատակն է ճնշել, որ նրանք համաձայնության գան, հետո Քոչարյանը կարող է հրավիրվել Մոսկվա, ապա Նյու Յորք, որտեղ ևս նրան միևնույն բանը կասվի։ Ըստ պետդեպի գաղտնազերծած փաստաթղթի առաջարկել է Ֆրանսիայի փոխարտ գործնախարարը ԱՄՆ պետքարտուղարին։ Գաղափարը, սակայն, որևէ արդյունք չի տալիս։ Քոչարյանի այցից հետո Ֆրանսիայի փոխարտ գործնախարարը գաղտնի հեռագրով փոխանցում է Վաշինգտոն։ Մեզ չհաջողվեց որևէ իրական փոփոխության ասել Քոչարյանի դիրքորոշումներում, և մենք բանակցությունների սկսման որևէ իրական հեռանկար չենք տեսնում։